Հանուն մարդկային արդարության և հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման կատարենք մեր ազգային պարտականությունը։ Ազգովի մասնակցենք Միացյալ Հայ Երիտասարդների կազմակերպած կայլարշավցույցին, ապրիլ 24 ժամը 10-ին, Հոլիվուդ Լիտլ Արմենիա թաղամասում։ Եղեռնազարկ են եղանք, բայց նորից հայերը ապրել են, ապրում են ու կապրեն։ Ֆինանսական ձերաջակցությունները փոխանցեք Unified Young Armenians Inc. PO Box 629, Glendale, California 91209.